Ֆրանսիայի Հանրապետությունում գտնվող Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորած պատվիրակությունը հանդիպել է Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոյի հետ։ Հանդիպմանը քննարկվել են Արցախ-Ֆրանսիա կապերի զարգացմանը, Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը վերաբերող տարբեր հարցեր։ Նախագահ Հարությունյանն ընդգծել է, որ միջազգային հարաբերությունների զարգացումը Արցախի համար շարունակում են մնալ առաջնահերթ խնդիրներից մեկը։ Այդ համատեքստում երկրի ղեկավարը կարևորել է Ֆրանսիայի վարչական շրջանների և քաղաքների հետ ունեցած ապակենտրոնացված համագործակցության ընդլայնումն ու խորացումը։ Փարիզի քաղաքապետը վստահեցրել է, որ Փարիզը միշտ կլինի Արցախի և նրա ժողովրդի կողքին, պաշտպանելով նրա ինքնորոշման և խաղաղ ապրելու իրավունքները։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորած պատվիրակությունը հանդիպել է նաև Ֆրանսիայի Իլ-դը-Ֆրանս շրջանի նախագահ Վալերի Պեկրեսի հետ։ Երկրի ղեկավարը բարձր է գնահատել Վալերի Պեկրեսի սկզբունքային և հետևողական գործունեությունը, ուղղված մարդու իրավունքների ու ազատությունների, մարդասիրության ու ժողովրդավարության սկզբունքների, համամարտկային արժեքների պաշտպանությանը, Արցախի Հանրապետության սատարմանը, նշելով, որ նա եկավ Արցախ մեր ժողովրդի համար ամենածանր ու դժվարին ժամանակահատվածում։ Վալերի Պեկրեսը վերահաստատել է իր համերաշխությունն ու աջակցությունը Արցախին, ընդգծելով, որ Հարավային Կովկասում կայունության և խաղաղության ապահովման համար անհրաժեշտ է հասնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ և արդարացի կարգավորման։ Աշխատանքային այցով Ֆրանսիայի Հանրապետությունում գտնվող Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորած պատվիրակությունը Փարիզում հանդիպել է հայ հեղափոխական դաշնակցության Ֆրանսիայի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչների հետ։ Հանդիպմանը, որին մասնակցում էին ՀՅԴ բյուրոյի անդամներ Մուրադ Փափազյանը և Հովսեփ Տեր-Գևորքյանը, քննարկվել են Արցախի ներքին և արտաքին քաղաքականությունը, Արցախ-Սփյուռք համագործակցությունը, տարածաշրջանային գործընթացներին վերաբերող հարցեր։ Երկրի ղեկավարը պահանջված և օգտակար է համարել նման հանդիպումները, արժևորելով ՀՅԴ ներդրումն Արցախի զարգացման ու զորացման ու համազգային խնդիրների լուծման գործում։ Դեկտեմբերի 7-ին նախագահ Հարությունյանը Փարիզում հանդես է եկել Մամուլի ասուլիսով, որին մասնակցել են ֆրանսիական շուրջ 2 տասնյակ առաջատար լրատվամիջոցներ։ Ավելի ուշ նախագահ Արայիկ Հարությունյանը հարցազրույց է տվել Ֆրանս Պրես պետական լրատվական գործակալությանը և հյուրընկալվել Ֆրանս 24 հեռուստաալիքին։ Մոտ 15 րոպե տևած հարցազրույցի ընթացքում նախագահն անդրադարձել է Արցախի ներքին կյանքին, արտաքին մարտահրավերներին, խոսել է միջազգային հանրությունից, մասնավորապես Ֆրանսիայից ունեցած ակնկալիքների մասին։ Ընդգծել է, որ Արցախն այս պահին կանգնած է լրջագույն մարտահրավերների ընդհուպ ցեղասպանության վտանգի առաջ, և այդ սպառնալիքն աճում է միջազգային դերակատարների անտարբերության, էներգետիկ ճգնաժամի պայմաններում նրանց համար Ադրբեջանի էներգետիկ հնարավորությունների գրավչության աճին զուգահեռ։